Արոն Քոչերեն այս ելույթից առաջ լրատվամիջոցների մեծ աղմուկ բարձրացավ, բայց սպասումներին հակառակ այս ելույթը ոչ մի կապ չունի հանրապետական կուսակցության եւ հայըղափոխական դաշնակցության այս կոալիցիոն համագործակցությանը, դու սպասվող հարցերին ոչ մի պատասխան այդպես էլ չտվեց։ Իս ձեզ որոնք են այս ելույթի հիմնական շեշտադրումները եւ որներ նպատակը։ Ես կարծում եմ ելույթը ունի հիմնական 3 մեսեջ առաջինը դա կոնսենսուս բարներ, որը նաև այդ օկտագոնծված նույն ելույթի մեջ համազգային համախմբ, ազգային համախմբում, ինչ որ միացում, այսինքն կոչ է արվում, սա ուղղված էր բոլորին, ոչ թե իր թիմին, այլ ամբողջական դաշտին։ ա, Հենց հիմնականում հա որ ինքը ծած է համագործակցության եւ կոչիանում, հա փاگել այս շրջանը, դարաշրջանը քաղաքական առաջի 25 տարին Ա, սկսել նոր դարաշրջանը արդեն ավելի համխմված գնալով, կստացվի թե չէ, ես չգիտեմ, բայց դա իր կոչներ։ Ա, Երկրորդ մեսեջը ուղղված էր ինքը մի փոքր աչանցալ էր առաջինից բայց միևնույն ժամանակ առանձին էր, որովհետև ուղղված էր ավելի շատ Սփյուրքին, որովհետև հասկացել են, որ կորցրել են Սփյուրքին այս տարիների ընթացքում, երբ Սփյուրքին դիտարկել են միայն կտուկով եւ փորձել են միայն փող վերցնել Սփյուրքից, չտալով ոչ մի բան եւ չօգտագործելով Սփյուրքի մնացած բոլոր ռեսուրսները, այսօր աշխարհակաղակական այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ Սփյուրքը անհրաժեշտ է եւ այդ ռեսուրսները հասկացել են որ պետք է օգտագործել։ Ա, Այդ թվում իմիջայելից միշտ հարցում են ինչին էր պետք հանրապետականին դաշնակցությունը, այդ թվում նաեւ դաշնակցությունը պետք է դառնա, հա, կամուրջ օգտագործելու սփյուրքի այդ ռեսուրսները եւ այդ Ա, ամբողջ պոտենցիալը։ Եվ երրորդ մեսեջը դա ուղղվա զերի թիմին, սա հենց Ա նա էր, որ լինելու են, այսպես ասած, քաղաքական اپդեյթ, որ ոչ ստատուս կվոն չի մնալու, որ ոչ մեկ տակ չէ, որ чиновниկները միջին փцаծեր բաների իրենք անում են գծում բանի վրա, հա, բարձրողակների վրա, այդպես չի լինելու, այսինքն գնում է սկսվում է գոպի դառա ասեմ, բայց դա այդպես է լինելու իմ կարծիքով, այս ելույթը հենց դրաներ միտված որ ճիստկա է սկսել։ Ճիստկա իշխանական դաշտի։ Հիմաի պարզ է որ այնտեղ թածի չորի հետ կկայրվի, բայց հիմնականում դա լինելու է հինգ warz-ի մակրում իսկ Ձեր նշած 5 վարձիի մակրումը հնարավոր չի որ իր համար տշնամիներ հաստացի դաշտը հնարավոր է դրա համար լասել էր կամաց կամաց, կամաց մի անգամիջ չի լինելու ա, սա ցես որքանով է հերրացող նախագահի ելույթ եւ քաղաքական դաշտից հա թե՞ կուս վարչապետի եկեք այսպես խոսենք ես առայժմ այդ տեսակետից չեմ նայում եւ որովհետեւ երբ նախագահ ունի դեռ 2 տարի հերրացող նախագահի մասին խոսելը անիմաստ է հիմա մի տարի հետո արդեն ազգային ժողովի ընտրություններից հետո կարելի է խոսալ նման թեմաների մասին